Ալիևը շանտաժ է անում Հայաստանին և պահանջում իր ուզած պայմաններով Սյունիքով ճանապարհ բացել դեպի Նախիջևան։ Ադրբեջանի նախագահը տեղական հեռուստաալիքների հետ հարցազրույցում հայտարարել է, որ եթե Զանգեզուրի միջանցքը չբացվի, Ադրբեջանը Հայաստանի հետ սահմանի որևէ հատված չի բացի։ Մարդիկ ու բեռները Ադրբեջանից Ադրբեջան պետք է տեղափոխվեն առանց ստուգումների, ընդդել է Ալիևը։ Ադրբեջանն ու Թուրքիան, որ անցած տարեվերջին տպավորություն էին ստեղծում, թե կորցրել են հետաքրքրությունը այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի նկատմամբ, այդ զգայուն թեման առաջին պլան բերեցին այս տարվա հենց առաջին օրերին։ Ադրբեջանի նախագահի օգնական հաջիևը, նրա հատուկ հանձնարարություններով դեսպան Ամիր Բեկովը, Թուրքիայի տրանսպորտի նախարարը իրար հետևից հայտարարեցին, որ միջանցքի պահանջը մնում է օրակարգում։ Հղումարեցին նոյեմբերի 9-ի հայտարարությանը, խորհուրդ տվեցին չվախենալ միջանցք բարից և հույս հայտնեցին, որ առաջիկա 5 տարում կբացվի այդ ճանապարհը։ Հայաստանի իշխանությունը, որ հայտարարում է միջանցքային տրամաբանությունը մերժելու մասին, օրերս խոստովանեց, որ Բաքվից ստացած առաջարկների վերջին փաթեթում հետընթաց է նկատվում։ Վերլուծաբանները ենթադրում են, որ խոսքը միջանցքի շուրջ անհամաձայնության մասին է։ Ադրբեջանը չի ցանկանում, որ Բաքու-Նախիջևան ճանապարհի Սյունիքի հատվածը լինի Հայաստանի ինքնիշխանության և իրավազորության ներքո։